Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սիրելի մեզ հետևող ժողովուրդ։ Ես իմ ելույթը երկու մասի կբաժանեմ։ Սկզբից մի փոքր պոզիտիվ կտամ դահլիճին, հետո առարկայական պարոն Ֆարմայան կանդրադառնամ խնդրին։ Երեկ խոսվեց համակարգային կոռուպցիայից, ժողովուրդ ջան, եկել եմ մի քիչ ծանոթացնեմ ձեզ։ Էս ընկերը, ժողովուրդ ջան, Գագիկ Խաչատրյանի ժամանակ ՊԵԿ-ի վերահսկողության վարչության պետն է, համատեղությամբ ՔՊ ցուցակի 121-րդ համարը, ժողովուրդ ջան։ Գևորգ 122, ներողություն, պարոն Հարությունյան։ Հաջորդը, ժողովուրդ ջան, էս, վայ, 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 կներեք, Սրբազանի հետի նկարն է, ժողովուրդ ջան։ Գևորգ Սաղոյանը Սրբազանի հետ, բայց չէ, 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 ժողովուրդ, շարունակեմ։ Պարոն Կարապետյան, հիշում եք այն կոմպլեքսը, պարոն Ղազյան, որ լույսերը գնում, գալի, գնում, գալիս, ու այն խայտառակ պատմությունը։ Պարզվում է, էս Գևորգը Սաղոյան նկարներից հասկանում ես, որ էս կոմպլեքսի տիրոջ ընկերն է։ Էս մեջտեղինը գերմանացի է, ժողովուրդ, ուրիշ բան չմտածեք։ Հիմի բարձր ցույց կտամ, ժողովուրդ ջան։ Հաջորդը, ժողովուրդ, պարզվում է, Գևորգը Սաղոյան համատեղությամբ Ռոմանոս Պետրոսյանի ընկերն էլ է, փաթաթված իրար հետ։ Էս մարդը գերմանացի չի։ Դումանյանն է, իրա տղան է, իմ հետ ստեղ աշխատում էր, պարկեշտ անձնավորություն, աշխատակազմի ղեկավարներ, բայց շարունակեմ, ժողովուրդ ջան։ Հաջորդը, ժողովուրդ ջան։ Վայ, չես նկարն է պիտի ցույց չտայ։ Պարոն Ռուբինյան, երեկ Շիրակին Թորոսյան նախկին հանրապետականից ման էիք գալիս, ոնց որ ձեր մայքեքով հանգրվանել է ձեր շարքը։ Բայց եկեք շարունակեմ, ժողովուրդ։ Ես ուսումնասիրել եմ, հասկանամ Սաղոյան Գևորգը ինչ ունի, ինչ չունի։ Պարզվում է, ժողովուրդ ջան, մի քասիբ անձնավորություն։ Անցյալ տարի 230 միլիոն ըստ հայտարարագրի Basic Investment եւ Development ընկերությունից է ստացել, 60 միլիոն, չգիտեմ որտեղից, 7.5 միլիոնը ավանդի փողն է ստացել։ 37 200 դոլար ունի, 44 700 էլ եվրո ունի։ Ու ապրում է մի հատ պստիկ, խղճուկ 510 քառակուսյանոց տան մեջ։ Դուք հաշտ եք էս մտքի հետ, ժողովուրդ ջան։ Ամեն ինչ շատ նորմալ է, շատ լավ է։ Ու սա ունի 500 000 դրամանոց աշխատավարձ ստացող ներկայումս կարկառուն ՔՊ-ական մարդ։ Ստեղ նկարներ էլի ունեմ, էլի եմ խոսալու, լե հերթով գամ, էլի, ժողովուրդ։ Եկեք շարունակենք, ժողովուրդ։ Էս ընկերությունն ու էս անձնավորությունը, երբ դեռ ավագանի էի, ինձ հետաքրքիր էր էլի էս շինթույլտվություններն էլիտար շենքերի, որ սենց ստանում են ու շենքեր են կառուցում։ Ո՞վ է այս մարդը, էլի։ Ինձ ասում են գործ չունես, ՔՊ-ական է։ Դու մի ասա ձեր պատկերացմամբ այդ ՊԵԿ-ի կոռուպցիոն բուրգի ուղիղ սենց հենասյունն ա եղել։ Եթե դուք ասում եք, որ կոռուպացված է, թալանչի է, բայց թալանչու հետ խի եք եկել գրկված նկարվում, ժողովուրդ։ Այսինքն ով ընդունել է ձեր կրոնը, իրա հետ հաշտ եք, կամ թե ով դրել է այս գլխակը ու ավտոբուսի կողքը նկարվել է, այդ մարդու հետ դուք պրոբլեմ չունեք, ժողովուրդ ջան։ Բայց մի հատ ավելի սենց հետաքրքիր պատմություն պատմեմ, ժողովուրդ, էս հեքիաթային բանում մոտիվներով պատմեմ, լինում են երկու ընկերներ, Գևորգը Սաղոյան եւ Արմենը Սաքապետոյան, նախկին ՊԵԿ-ի բարձրաստիճան չինովնիկներ, ժողովուրդ։ Իրար հետ համատեղ հիմնում են ընկերություն, Basic Investment-ը, որի 50%-ը լինում է էս Գևորգինը Սաղոյանը, 33-ը Արմենինը Սաքապետոյան։ Էս Արմենը չի հասկանում, որ պիտի գլխակ դնի, ժողովուրդ ջան, ու սխալվում, ասում է, որ բանկային գաղտնիք չկա։ Ու գիտեք ինչ է հետևում։ Ապօրինի գույք։ Դու թալանչի ես, դու ստոր ես, դու նենգ ես։ Է հետո, ժողովուրդ, բա սկզբունքը ո՞ւր կորավ ձեր։ Երկուսը նույն ռանգի, երկու քաղաքացիները նույն ռանգի պետական չինովնիկեր են եղել, ժողովուրդ։ Մեկը ձեր շարքերում է, դուք հաշտ եք իրա հետ, մեկը սխալվել է, ճիշտ բան է ասել, ասել է ժողովուրդ պետության ռեյտինգի վնաս է, էսի մի արեք էսի, չի կարելի վերջապես, բայց դուք արի ու տես Սաքապետոյանի հետ խնդիր ունեք, ժողովուրդ ջան։ Մի հատ ուրիշ բան ասեմ, պարզվում է, էս մեր Սաղոյան Գևորգը կոկորդիլոսների հետ էլ խնդիր ունի։ Բա, նկարները նայում եմ, տենում եմ կոկորդիլոսներին, մորթե կոշիկն ա ման ա գալիս։ Ալիգատրից կոշիկներ ա հագնում էս մեր ընկերը, հասկանում եք, ժողովուրդ։ Դրա գինը մնացած էլ նայեք, էլի, ժողովուրդ։ Էս մարդը ստեղ խնդիր ունի, կոկորդիլոսների հետ էլ խնդիր ունի։ Բայց շարունակեմ։ Նաև այդ կոռուպցիայի դեմ պայքարը որ շարունակում եմ, պարզվում է Գևորգը Սաղոյան կամ անշարժ գույքի ինֆլուենսերը, այն որ գովազդ են անում լավն է, բան կամ է չէ, ինքը էլի գույք ունի, թաքցնում է, որովհետև Facebook-ով ու մյուսով որ նայում ես, այս մարդը խիա ուրիշի գլխակ դրել գնացել ռեկլամ անում։ Էս էլ ուրիշ ընկերություն է, որը երկար առիթ կունենամ անդրադառնալու ժողովուրդ։ Բայց հիմի շարունակեմ, էլի։ Ստեղ ժողովուրդ ջան, ստեղ ժողովուրդն ասեմ, էլի, խնդիրն ինչում է կայանում, սկզբունքի խնդիր է ժողովուրդ։ Այսինքն, Տիկին Հակոբյան, այսինքն ես խոսում եմ, երբ որ քաղաքացին ունենում է այլախոհ, այլ կարծիք, դուք իրան հետապնդում եք ժողովուրդ։ Եթե կա սար, սարը բոլորինն է հավասար, ժողովուրդ։ Եթե կա խնդիր, այդ խնդիրը բոլորին է հավասար։ Իմիջիայլոց, պարոն Եղոյան, ինձ մոտիկացավ մի հատ քաղաքացի, ինձ թվում է, որ այդ նույն քաղաքացին էր, որ 50-50 հարցով եկել էր ձեր մոտ, էլի։ Ինձ ասում է, բա խաբար եղել եք, պարոն Մանուկյան, ասում է, ես էլ եմ շինարար։ Ասում է, մի հատ նախկին հանրապետականի թալանչի կար, չէ, Պեկի թալանչի կար, հիմի ՔՊ-ական է։ Ասում հետո, ասում է, ես իմ շինարարական ընկերությունը սնանկանում եմ, իրանը ծաղկում է, ես սնանկանում եմ, իրանը ծաղկում է, հարկային է գալիս, անձի նեղություն է տալիս, ինձ չի տալիս։ Բայց եթե անկեղծ լինեմ, պարոն Եղոյան, չկա տենց բան, էլի, կատակ էի անում, այսինքն ես չեմ կարող քաղաքացու անունը տալ, ինչ ուզենամ կանգնեմ ասեմ։ Բայց այդ տրամաբանությամբ այս ընկերության գործերը իդեալական լավ էր, մյուսինը ոչ։ Հիմա վերադառնամ, պարոն Ֆարմանյան, առարկայական։ Ժողովուրդ, հանձնաժողովը, որը ձևավորվում է իր գործառույթներով, շատ կարևոր է։ Ուտեղ անելիք ունի նաև մեր ֆրակցիան, որին ներկայացնում եմ ես, ժողովուրդ ջան, որովհետև մենք նախընտրական քարոզարշավի ժամանակ Չէ, մտածեմ, ուզեմ հասցնեմ բոլորը։ Եկեք անդրադառնամ պարոն Սիսակ Գաբրելյանին, հետո խնդրեմ ֆրակցիայի ելույթը հանձնաժողովի մասին կխոսեմ։ Պարոն Սիսակ Գաբրելյան, որ ասում եք, պարտքը չեն տալիս, ինչ անում, մի հատ պետություն կասեք, օրինակ այն գաջաջ պետությունների շարքը չասեմ, որ կան, որ մինչև այսօր ժողովուրդը ճկռում է տեղը։ Ձեզ ասեմ Արգենտինայի օրինակը։ Ձեզ ասեմ Հունաստանի օրինակը։ Գիտեք Արգենտինայում ինչ եղավ, ժողովուրդ։ Մինչև այսօր խեղճ ժողովուրդը ճկռում է, կառավարությունը փոխվում է։ Ոչ մի չինովնիկ դրա համար պատասխան չի տվել, ժողովուրդ, հասկանում եք։ Երբ որ դու սկսում ես քու պարտքերը ռիսկային դառնալ, այդտեղ սկսում է ուրիշ խնդիր։ Այդտեղ սկսում է քեզ էլ պարտք չեն տալիս։ Հաջորդիվ պարտքը ավելի բարձր տոկոսադրույքով են վճարում, ու որը վճարում է քաղաքացին, չի վճարում չինովնիկը։ Հաջորդիվ, են կա haircut, դնում կտրում են, ասում են չեմ տալիս այդ պարտքերը։ Գիտես այդ տերմինն ինչ է։ Այդ այն տերմինն է, որ դու չես կարող դրսից վերցրած փողը։ Մի հատ նախարար ունեիք, ասում է արտաքին պարտքն ուրիշ է, ներքին ուրիշ է։ Ճիշտ է, արտաքին պարտքը չես կարող չտաս, բայց ներքին պարտքը, որ քու քաղաքացին խնայողություններ ունի բանկում, վերցնելու ես ու չտաս, կամ դու պարտավորություն ունես չտաս, սկսելու է բանկը փող չտալ, մյուս խնդիրներն առաջանալ, երկրի տնտեսությունը կոլապսի է վերածվելու, հասկանում եք։ Միջազգային ներդրողներն իրենց կապիտալն են հանելու այդ երկրից, հասկանում եք ինչ խնդիրներ է առաջանում։ Չի կարելի, ժողովուրդ, այտենց բաներ որ ասում եք, իմացեք, ճիշտ է, իմ ու ձեր տնտեսագիտությունը լրիվ տարբեր է, ժողովուրդ։ Իմ պատկերացած տնտեսագիտությունն ուրիշ է, ձերն ուրիշ է։ Ես դրա համար հաշտ եմ դրա հետ կապված, որ խոսում եք, չեմ ասում ինչ եք խոսում, խոսացեք, լավ եք անում։ Հաջորդը գամ, ժողովուրդ, առևտրաշրջանառությանը գամ, էլի, գույք պարտքի դիմաց, ճիշտ եք ասում։ Ուզում եք ասեմ ինչ ա լինում, էդ է առանձին։ Պարոն Ղալումյան, ձեզ կհրավիրեմ, իրար հետ քննարկենք էդի, բայց ուղիղ եթերով։ Մենակ ուղիղ եթերով եմ շփվելու, առանձին չեմ շփվում։ Հիմա շարունակեմ։ Ռուսաստանի հետ առևտրաշրջանառությանն եմ ուզում անդրադառնալ, ժողովուրդ, ու պատերազմին, ու ոնց է արտացոլում համախառն ներքին արդյունքի վրա մեր։ Պարոն Գաբրելյան, քանի որ տնտեսագիտությունը ձեզ հետաքրքիր էր, ասեմ, 18, 19, 20, 21 թվականների ամենաբարձր առևտրաշրջանառությունն եղել է 21 թվականին 263 միլիարդ դոլար։ 18-ին 2, 2.2, 2.16, բայց գիտեք օրինակ 24-ին ինչքան ա եղել։ 12.4 միլիարդ։ Գիտեք 23-ին ինչքան ա եղել։ 7.3, 25-ին 7.6, 22-ին 5.1։ Չեք զգում, որ պատերազմի արդյունքն է։ Ճիշտ է, ես չեմ ուզենա պատերազմ լինի, մարդիկ զոհվեն, երկու եղբայրական ազգ իրար հետ կռիվ են անում, ցավ է զոհերը, բայց դրա արդյունքում տնտեսապես մեր երկիրը շահել է, շատ-շատ է շահել։ Երբ որ գնահատում եք, որ ռիսկային չի, ես այդ թեմային առանձին կգամ, թե համախառն ներքին արդյունքի ու պարտքի համադրությունը մեր երկրի տնտեսության մեջ, եթե դու փորձես գնահատականը տալ, այդքան էլ արդար չի այդ մոտեցումը։ Ուրեմն դու իրականության հետ չես առերեսվում։ Դու չես գիտակցում, որ վաղը քո համախառն ներքին արդյունքը կարող է աստղաբաշխական ձևով անկում ունենալ, եւ դե դու մեղք չունես։ Ուղղակի մեղք չունես։ Այսինքն, եթե պատերազմն ավարտվում է, Դու տեղ ոչինչ չունես անելու։ Հաջորդի ֆրակցիա ելույթը կխնդրեմ, եթե կամ կարող եք թույլ տաք արդեն Հիմա, եթե ուզում եք, կարող եք խմբակցության անունից շարունակել, ավելացրեք 10 րոպե։ Հա, շարունակեմ, եւ այս պարագայում, ժողովուրդ, կա շատ արտաքին տնտեսական գործոններ, որոնք որ կախված չեն ոչ մեր վարած քաղաքականությունից, ոչ նրանից, թե մեր ղեկավարը ինչպես է հարաբերվում ուրիշի հետ, ոչ մյուսից։ Մի օրինակ մենակ ձեզ բերեմ, Սևծովյան ճգնաժամը։ Արդեն պորտերը չեն աշխատում, հացամթերքի, նաև դիզվառելիքի մյուսի խնդիրն առաջանում է, որ այդ պորտերով գա։ Այսինքն դու նոր լոգիստիկա, նոր ճանապարհ, մյուս, որն ազդելու է ինքնարժեքի վրա, մյուս գործոնների վրա։ Եվ այս պարագայում այդ գնահատականի վերաբերյալ ձեր ամենափայլուն տնտեսագետի հետ պատրաստ եմ ուղիղ եթեր առողջ նստենք, քննարկենք, հասկանանք խնդիրն ինչ է, ես բաց եմ քննարկման առումով։ Հիմա կամ ժողովուրդ ջան, պարոն Ֆարմանյան, կներեք, ես չկարողացա ուժեղ Հայաստանի ժողովրդի պես տենց խելոք պարկեշտ լինեի, մի քիչ կատակ արեցի, պոզիտիվ բերեցի, իրեն իրենց անվանումով անվանեցի, փաստագրեցի, որ ՔՊ-ի ցուցակի 123-րդ համարը միլիոնատեր էին գտնում, ոնց որ գտել ենք մի հոգու թվացյալ, եղել է նախկին ՊԵԿ-ի վերահսկողության, այսինքն վերահսկողություն, ամեն ինչից պիտի խաբար լիներ այդ մարդը, ամեն ինչից։ Իրեն իրենց անվանումով կոչեք, էլի, այդքան համեստ մի եղեք, էլի, բայց գամ հանձնաժողովի կարևորությանը, ժողովուրդ, իրականում իմ համար ամենակարևոր հանձնաժողովներից մեկն է, որը իր գործունեությունն իրականացնում է բյուջետային օրենսդրության, պետական բյուջեի, հարկեր տուրքերի, բանկային համակարգի, վարկերի այդ շրջանակում, ժողովուրդ։ Տեսեք, մեր ֆրակցիան դեռ նախընտրական քարոզարշավի ժամանակ իմ գործընկերները մեր դաշինքը խոսք ենք տվել, որ Երևան քաղաքում անթույլատրելի ձևով գույքահարկը շատ բարձրացել է։ Եվ մենք առաջարկել ենք, որ 26 թվականին պետք է չեղարկենք։ Ստեղ մենք քննարկումը նույնպես ունեցել ենք, որ ոչ թե պիտի լինի ամբողջական չեղարկում, այլ պիտի տարանջատվի թացը չորից, այսինքն շքեղության հարկ, ով մարդը, որը որ վճարունակ է, ինքը պարտավոր է շարունակել թանկ վճարել։ Այն քաղաքացին, որը ի վիճակի չի, այս մարդու համար մենք պիտի ստեղծենք օրենսդրական այնպիսի պայման, որ այդ մարդը չվճարի։ Այդ օրենսդրական նախաձեռնությունը ներկայացվելու է մեր ֆրակցիայի կողմից ու շատ արագ։ Առաջինը քննարկենք ժողովրդի հետ, կքննարկենք մասնագետների հետ, որ ամբողջական լինի, որովհետև առաջի հայացքից թվում էր, որ բիզնեսին էլ է ինքը շատ վնաս տալիս, որովհետև շատ-շատ հասարակական նշանակության օբյեկտների գույքահարկը բարձրացել է, դա վարձավճարն է բերում թանկացման մյուս, բայց որպեսզի ամբողջական լինի, այդ կներկայացնենք մենք։ Հաջորդը որ կա, ժողովուրդ ջան, խայտառակ կարմիր գծերի օրենքը, որ բերեցիք, դարձրեցիք տեղական վճար։ Մի քանի տարի Երևանի քաղաքային իշխանությունը, փոքրամասնությունների կոալիցիան, ժողովուրդ ջան, փոքրամասնությունների իշխանությունը մտավ քաղաքացու գրպանը, բառիս ուղիղ իմաստով։ Երբ որ Սուրեն Գրիգորյանին, ձեր իրավաբանության կորիֆեին, ասում է, որ սխալ է, կանչել եմ քննարկման առանձին, ասել եմ, չի կարելի, օրենքով սենց ա, եկեք սենց արեք, էս արեք, բեռնաթափում չի լինի, չէին լսում։ Դատարանում ավարտում էին, էլի նույն համառությամբ, նույն պնդաճակատությամբ ասում էին, որ լավ ենք արել, այդտեղ ուրիշ է, դատարան էս արեն։ Փաստացի ուժի մեջ մտած վճիռ կա, որ դա եղել է ապօրինի։ Ու դրա արդյունքում նախորդ խորհրդարանը, ի դեմս շատ-շատ պատգամավորների, ժողովուրդ ջան, դուք հաստատեցիք, փոխեցիք, որպեսզի այդ անօրինականությունը դառնա օրինական։ Մենք քաղաքացու իրավունքները պիտի վերականգնվենք, ոտնահարված իրավունքները պիտի վերականգնվի, ժողովուրդ ջան։ Հաջորդը որ կա, այս վարկերի բարձր տոկոսադրույքը, որ մեր քաղաքացիները ներողություն արտահայտության համար ճռում են այդ տոկոսների տակ։ Ժողովուրդ, ստեղ պիտի ճիշտ օրենսդրական մշակում լինի, որի արդյունքում նաև կենտրոնական բանկի գործառույթներով, գործիքակազմով կարողանանք այնպես անել ու դրա իրավական ճանապարհը կա, որ տոկոսադրույքը իջնի։ Ինչ է նշանակում առևտրային բանկերը, մի հատ նայեք, բոլորը ինչ աստղաբաշխական մեծ շահույթ են հետապնդել, իսկ քաղաքացին շարունակում է ճռալ բարձր տոկոսադրույքի տակ։ Դա նաև հակառակ իմաստով խոչընդոտում է, այսինքն ուղիղ իմաստով խոչընդոտում է բիզնեսի զարգացմանը։ Մարդ, որ ուզում է բիզնես սկսի, ասում է, արդյոք այդ բարձր տոկոսադրույքով ես մտնեմ դրա տակ, թե չմտնեմ դրա տակ, ժողովուրդ։ Կարելի է, թե չի կարելի այս ամբողջն իրար հետ անել։ Ու խիստ կարևոր է, խիստ կարևոր է, որպեսզի հանձնաժողովը գործի արդյունավետ եւ ճկուն։ Պարոն Ֆարմանյան, եթե դուք ընտրվեք, ես կուզենամ մեկ ուրիշ փոքրիկ պատմական դրվագի էլ անդրադառնալ։ Հիշեք, IT ոլորտի մասնագետների հոսք եղավ Հայաստանում, բայց ճկուն չգտնվեց ոչ կառավարությունը, ոչ նախորդ հանձնաժողովը, տնտեսական հանձնաժողովն այդ ժամանակ եղել, որպեսզի այնպիսի օրենսդրական պայմաններ ստեղծեր, որ այդ մարդիկ մեր երկիր չթողնեն գնային հարևան Վրաստան։ Չէ՞ որ այդ IT ոլորտում աշխատող այդ մեծ քանակի մարդիկ, որ եկել են, իրանց աշխատավարձից առնվազն, եթե ստանում էին 3000 դոլար, 1000 դոլարը մինիմում մնում էր մեր տնտեսության մեջ։ Իսկ մնալով ու մեր տնտեսության մեջ ծախսվելով, իր մուլտիպլիկատիվ էֆեկտը շատ լավ դուք ինչ-ինչ դուք հասկանում եք ինչքան դրական պիտի լինի։ Այսինքն տնտեսական իրավիճակները, որ փոխվում է ժողովուրդ, պիտի ճկուն լինի, ճկուն լինի նաև օրենսդիրը, ճկուն պիտի լինի օրենսդրական դաշտը։ Դու շատ շուտ պիտի բերես փոփոխությունը կատարես, որ դու դրանից օգուտ քաղես։ Օգուտ քաղի քո պետությունը, ժողովուրդ։ Պետությունն օգուտ քաղելով, օգուտ քաղում է քո քաղաքացին։ Բայց այս պարագայում էլ տեսնում ենք, որ ժողովուրդ ջան, այդքան էլ ճկուն եւ արդյունավետ չի եղել։ Ես ուզում եմ անդրադառնալ նաև պարոն Ֆարմանյան, եթե իհարկե դուք կընտրվեք, ընտրվեք, այս պարագայում պարտք վերցնելը, երբ որ գալիս ու հաստատվում է ազգային ժողովում, շատ ուշադիր լինենք, հասկանանք այդ պարտք վերցնելու նպատակային նշանակությունը։ Ինչպես է գնում ինքը պարտքի վրա վճար է դառնում, թե կոնկրետ նպատակի է ծառայում եւ այդ նպատակի պտուղները մենք քաղում ենք։ 8 տարվա մեջ 8 միլիարդ դոլար պարտք մնացորդային, որ ինձ այն գործարաններ են բացում, անկեղծ ուզում եմ գնամ մանգամ այդ գործարանել, ավտոեր էլ, հեռուստացույցեր էլ, չգիտեմ ինչի գործարաններ։ Ժողովուրդ, պիտի լինի պետություն մասնավոր հատվածի ճկուն համագործակցություն, ժողովուրդ։ Ոլորտներ, որոնք որ խիստ կարևոր են, այնտեղ ասում են դրսից բերելն ավելի էժան է, քան Հայաստանից առնելը։ Ժողովուրդ, պետությունը պիտի այն ոլորտները մտնի, որը որ սոցիալական խնդիր է լուծում, անվտանգային խնդիր է լուծում, իր մասնակցությունն ունենա եւ այդ գումարը արդյունավետ ծախսի։ Այս պարագայում էլ, պարոն Ֆարմանյան, բեռը այդ հանձնաժողովի շատ-շատ մեծ է։ Պարտքը, որը որ վերցնում են ու վճարելու են մեր քաղաքացիները, պիտի հասկանան ինչի համար են իրանք վճարում։ Ոնց է արտացոլվում, դրանից հետո սկսում եք հարկերը բարձրացնել, որպեսզի կարողանաք պարտքը սպասարկել։ Մեր տնտեսությունն այսօր, ժողովուրդ, ռիսկային փուլում է գտնվում։ Ինչի համար, որովհետև շատ-շատ մեծ հնարավորություններ ստացել է ինքը, երբ որ ռուս-ուկրաինական պատերազմն է սկսվել, ժողովուրդ, շատ-շատ մեծ հնարավորություններ է ստացել տնտեսապես։ Ամբողջը կարողացել է օգտագործել, իհարկե ոչ։ Ինչի համար, եղել են օրենսդրական խոչընդոտներ, պիտի հարթեին, այո, պիտի հարթեին։ Անողը ով պիտի լիներ։ Պիտի լիներ կառավարությունը եւ օրենսդիրը։ Թերացել են, արդյունքն եմ տեսնում, որ այո, դա իմ գնահատականն է, ժողովուրդ ջան։ Ու ամբողջականացնելով, ես իհարկե ողջունում եմ Ուժեղ Հայաստանի թեկնածության ընտրությունը, Ֆարմանյանին ճանաչել եմ դեռ համալսարանից համատեղ աշխատելու տարիներին, ինքը միշտ առանձնացել է իր համեստ կերպարով, դեռ դասախոսական տարիներից ուսանողները բոլորն իրան հարգում, ընդունում, երբևիցե չեմ տեսել, որ բացակայեր այդ իր ծանր ծանրաբեռնվածության արդյունքում, այսինքն այն բեռը, այն պարտավորությունը, որ դրվել է իր վրա, պատվով ինքը կատարել է։ Հույսով եմ, որ այս անգամ էլ ձեզ հնարավորություն կընձեռվի նոր բեռ վերցնել եւ այդ բեռը պատվով տանել։ Շնորհակալ եմ, հույսով եմ իմ առաջի մասի դրականը, պոզիտիվը ճիշտ ընկալեցիք, ժողովուրդ ջան, ու մի անգամ եւս մեկ անգամ ասեմ, եթե կա սար, սարը բոլորին պիտի հավասար լինի։ Եթե կա թալան, թալանը պիտի վերադարձվի միանշանակ, բայց դա չպիտի լինի ինչ որ քաղաքական օպոնենտի դեմ պայքար, չպիտի լինի իրավական առումով մարդուն առանց հասկանալու, պիտի լինի թե չէ, այդ թեմայով էլ պատրաստ եմ ցանկացածի հետ քննարկման, ժողովուրդ։ Այսինքն ես բերեցի երկու հարթության մեջ գտնվող երկու հավասար կարգավիճակ ունեցող մարդուն։ Մի մարդը, որը եղել է ՊԵԿ վերահսկողության վարչության պետը, 500 հազար դրամ աշխատավարձ է ստացել, 500 քառակուսյանոց տան մեջ ապրում է, միլիոններ ունի ու շենքեր է կառուցում, ժողովուրդ։ Իրա հետ դուք խնդիր չունեք, որովհետև այդ մեր ընկերը ունի այս գլխակը, ժողովուրդ։ Այս գլխակն ու այս ավտոբուսն ունի այս մարդը։ Իսկ ժողովուրդ ջան, իսկ ժողովուրդ ջան, իրա գործընկերը, նույն փայատերը, որ ունեցել է նույն կարգավիճակը, բայց այս գլխարկը չունի, ինքը հետապնդվում է, հետապնդվում է ձեր կառավարության կողմից, հետապնդվում է ձեր կողմից, ինչի համար այլախոհության կողմից։ Ժողովուրդ ջան, ամեն ինչ եթե լինում է արդարության սկզբունքով, ոչ մեկը տեղ խնդիր չունի, ոչ մեկ։ Բայց երբ որ տեսնում ես, որ արդարադատությունը իրականացվում է ապօրինի ճանապարհով, դու այդտեղ խնդիր ես տեսնում։ Դու այդտեղ խնդիր ես տեսնում։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, լավ օր բոլորիս ու ցանկանում եմ, որ շուտ ավարտենք այս բոլորը։ Շնորհակալություն։ Հասմիկ Ենգոյան։